Paws բարեգործականի կողմից կազմակերպվեց բնասիրական դասընթաց խաղաղության կորպուսի կամավորների համար, ովքեր նախաձեռնել են Paws խումբը, հատուկ Հայաստանում կենդանիների բարեկեցությանն ուղղված ծրագրեր իրականացնելու ուղղությամբ։ Ջան, կան ինչ-որ մեկը, որ վախենում չի։ Ես չեմ վախենում։ Իսկ ում վախի։ Այն տեսնի։ Այն ոտս։ Այն տեսնի ինչ ես վախենում։ Աննը։ Սամվել ջան, ինչ ես վախենում։ Չգիտես, գիտես ինչ պետք է անենք, եթե շունը հարցակվում։ Ասենք։ Մենք շունի և ինքը գալիս է ու հարցակվում է վրա։ Ինչ պիտի անես։ Ես արագազում թե շունիկը։ Ես եմ արագազում։ Հաստատ։ Քանի համաձայն չէ, բայց դու վազելու տեղ չունես։ Դեհատներ չունես, ինչ պիտի անես։ Հա։ Չգիտես, լավ, այն մենք միասին բոլորս սովորենք, հա ինչ պիտի անենք։ Էրհեն ջան, ասեք թե շունիկը հարցակվեց ձեզ վրա, և դուք ոչ միտեղ չեք կարող վազել։ Դուք կանգնած եք ինչ-որտեղ և պետք է ստիպված մնաք ձեր տողում կանգնած։ Ինչ պիտի անենք, նախ չեք նայում աչքների մեջ, որ ինքը ավելի չջղայնա, հա, հա, ահա, հետո մեր վիզը փակում ենք, այսպես, որպեսզի շունիկը մեր վիզը չգցի, հա, լեգեք բոլորս փորձենք, տեսնեմ ո՞վ ակա։ Ապրեք, էլ չեք վախենա, որովհետև մենք գիտենք ինչպես պաշտպանվել, երբ շունիկը հարցակվում, չէ՞։ Իսկ ինչ ենք անելու մենք, պետք է փակ աչքերով գուշակենք, թե ձեր ձեռքին ինչ առարկա կա, որը վերաբերում է շնեն, լավ։ Այո։ Տեսնենք առաջինով գալիս։ Անունը հիշեցրու։ Սոֆի։ Սոֆի աչքերը ոչ ոք չհուշի, ինքը պետք է մենակ կռահի, լավ։ Հագեք, չէ՞ աչքորը։ Իսեն դու ինչ ես ուշակել։ Իս ինչա լերուցը։ Էդ ինչա։ Չեմ գարշով։ Չէ։ Շունիկները գարշոկ են նստում։
տարբեր պատանեկության ստեղծագործական կենտրոնը Paws-ի հետ նախաձեռնել բնասիրական դասընթացներ նաև հիմնական դպրոցներում, մեզ համար շատ կարևոր է ունենալ այն կամավոր ուսուցիչները, ովքեր կկարողանան տարածել քանակական եւ որակական առումով շատացնել երեխաներին, ովքեր տիրապետում են կենդանիների նկատմամբ պատասխանատու վերաբերմունքին։ Ուստի մենք աշխատում ենք այդ ուղղությամբ ամեն օր եւ բնասիրական դասընթացները կազմակերպում ենք ոչ միայն պատանեկության ստեղծագործական կենտրոնում, այլև տարբեր դպրոցներում։ Peace Corps' mission in Armenia is primarily working with youth, developing youth. So we have community and youth development volunteers that work with NGOs, and we also have English teachers that work in schools and urban communities, but also rural communities as well throughout Armenia. Our mission as our Paws committee, it stands for Partners for Animal Welfare and Service. And it was started just by a group of volunteers who wanted to do more to help NGOs, activists, and groups in Armenia that are working for animal welfare. I definitely think it's important that children have lots of interactions with pets, and pet ownership in the United States is I think relatively high compared to a lot of other countries. So children are constantly seeing dogs. They might grow up with animals like cats, and I think that has a big effect on how kids perceive animals, and as they grow up, those perceptions last into adulthood. So I think definitely getting kids more comfortable with pets early on when they're kids is very important. And I think Լավ, չէ, ոնց որ լիգնում է։ Ահա, հաշվումներն մտցրեց։ Երեխեք ջան, եթե շունիկը քիչ մազեր ունի, իրան պետքա ձեռանը շոր հագցնել, որ չմրսի։ Ոչինի հետ կարողանանք ես գիտեմ, շունի չեմ բախում, ես կապից չեմ բախում, ես շունի չեմ բախում, ես կապից չեմ բախում։ Ես գիտեմ, չի, կարացան գրեի եմ։ Իսկ բայց չի ճամպրոն, ես սիրում եմ սաղ կենդանիների դամը։ Ես պահում եմ, բայց ուրիշին եք տանում։ Մամաս իրականի In regards to the mutually beneficial relationship between people and animals, we really want to produce or help foster a culture like that in Armenia and just anywhere in the States or in the world. In the States right now, we've experienced pet therapy as being a very direct way where having that relationship with people, those who might be elderly, also youth with disabilities, it can have a very positive impact on the lives of those people. So that's something that as a committee we also want to promote in Armenia, in our communities, as a lot of volunteers also work in NGOs that work with youth with disabilities. So anywhere where we can help also bring strays off the streets into shelters, but then also help convert those animals into service animals that can help, benefit the human population as well.
I'm very sorry. This is not the rule of the game. What is great about these trainings that Paws is doing is that it really emphasizes informal education. So it's a different type of education that really engages the kids in a fun way as well. So if you make it fun, they'll be more engaged, and the whole point is to, to make it fun, because that's the best way to learn. So these strategies to specifically work with youth as we try to bring this curriculum, this education to more youth in the villages, particularly outside of Yerevan and throughout the country, finding strategies that will engage them more and bring them in and be interested and passionate about this topic. Paws-ը ուրախ է համագործակցել Խաղաղության կորպուսի կամավորների հետ, քանի որ նրանց նախաձեռնությունը Հայաստանում ստեղծել այնպիսի մի կամավորական խումբ, որը նաև կենդանիների բարեկեցությանը եւ երեխաների կրթությանը կնպաստի, շատ կարևոր է հատկապես մեր առաքելության իրագործման շրջանում։ Ինչու՞, որովհետեւ շատ կարևոր է հենց հատկապես երեխաների կրթությունը կենդանիների նկատմամբ հոգատարության, նրանց նկատմամբ պատասխանատու վերաբերմունքի ոլորտի, շրջակա միջավայրի անվտանգության կանոնների տիրապետման առումով նախևառաջ։ Եվ եթե կարողանան իսկապես Խաղաղության կորպուսի կամավորները, նրանք ովքեր այսօր Paws նախաձեռնող խումբն են ստեղծել եւ կարողանան նրանք աշխատել մարզերում նույնպես երեխաների հետ, իսկ նրանք աշխատում են տարբեր մարզերում, մենք կարողանանք ունենալ արդեն իսկապես այնպիսի երեխաների սերունդ, որոնք գիտակցեն նախավարաջ թե որքան կարևոր է անվտանգ լինել կենդանիների շրջապատում եւ ինչպես է պետք դրսեւորել հոգատարություն կենդանիների նկատմամբ։